Ցավալի լուր, մահացել է Վանո Սիրադեղյանը։ Վանո Սմբատի Սիրադեղյան, նոյեմբերի 13, 1946 թվական, Կոթի Նոյեմբերյանի շրջան, հայկական ԽՍՀՄ, հոկտեմբերի 15, 2021 թվական, Հայաստանի Հանրապետության պետական կուսակցական հասարակական գրական գործիչ, Հայաստանի Հանրապետության անկախության առաջին տասնամյակում զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության պետական առանցքային պաշտոններ։ 1990-ական թվականներին եղել է Հայաստանի Հանրապետությունում իշխանության եկած Հայոց համազգային շարժման ՀՀՇ առաջնորդներից։ Վանո Սիրադեղյանը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ մտել է որպես հասարակական կերպար, ոմանց համար նա մարդասպան, տարբեր հանցագործություններ կատարած անձ է, մյուսների համար փայլուն քաղաքական վերլուծաբան և Հայաստանի լավագույն արձակագիր։ Նրա անունը կապվում է մի շարք քաղաքական սպանությունների, հետապնդումների, պետական միջոցները յուրացնելու, պաշտոնական դիրքը չարաշահելու հետ։ Այժմ գտնվում է միջազգային հետախուզության մեջ։ 1966-69 թվականներին Վանո Սիրադեղյանը ծառայել է ԽՍՀՄ բանակում, 1974 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանը, աշխատել է մի շարք պարբերականներում, 1982 թվականին դարձել է Դրուժբան Արոդով ամսագրի մրցանակակիր։ Վանո Սիրադեղյանի ընտանիքը, որդին Խաչատուր Սիրադեղյանը և կինը Ռուզաննա Տոնոյանը գուժում են գրողի, հրապարակախոսի, պետական, ազգային, քաղաքական գործչի մահը, որը տեղի է ունեցել նախորդին։ 930 ծանր, 222 ծայրահեղ ծանր պացիենտ կա, 89 մարդ միացված է թոքերի օդափոխման սարքին, խորհրդակցություն վարչապետի մոտ։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կայացած խորհրդակցության ընթացքում քննարկվել է հանրապետությունում կորոնավիրուսի համավարակով պայմանավորված իրավիճակը և պատվաստումային գործընթացը։ Այս մասին տեղեկացնում է ՀՀ վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը նշել է, որ վերջին օրվա ընթացքում հանրապետությունում իրականացվել է 19.360 թեստավորում, որից հաստատվել է հիվանդության 1.863 դեպք։ Նախարարի խոսքով հոկտեմբերի 1-ից կիրառվող կանոնների արդյունքում քաղաքացիների թեստավորման տեմպերը կտրուկ աճել են, ինչի արդյունքում նաև աճել է դրական պատասխանների թիվը։ Սա նրա խոսքով նպաստում է նաև վարակի վաղ հայտնաբերմանն ու հետագա տարածման կանխարգելմանը։ Նախարարի տեղեկացմամբ հանրապետությունում կորոնավիրուսի բուժման նպատակով ծավալվել է 22 բժշկական կենտրոն, առաջիկա օրերին մահճակալների թիվը կավելացվի ևս 350-ով, հասնելով 2877-ի։ Երևանի, Սևանի և Հրազդանի մի քանի ԲԿ-ներում երկուշաբթի օրվանից կառանձնացվեն կորոնավիրուսի բուժման նոր բաժանմունքներ։ Ներկայումս բժշկական կենտրոնների ստացիոնար բաժանմունքներում զբաղված է 2019 մահճակալ, ևս 382 մահճակալ զբաղված է վերակենդանացման բաժանմունքներում։ Նշվել է, որ ծանր վիճակում է գտնվում 930, ծայրահեղ ծանր վիճակում 222 մարդ, ևս 89 պացիենտ միացված է թոքերի օդափոխման սարքավորումներին։ Անդրադառնալով պատվաստումների գործընթացին, նախարարը նշել է, որ վերջին մեկ օրում պատվաստվել է 16722 քաղաքացի, ընդհանուր պատվաստված քաղաքացիների թիվը հասել է 583,700 145-ի։ Ծավալվել է մտքերի փոխանակություն կորոնավիրուսի տարածումը կանխարգելող հակահամաճարակային կանոնները պահպանելու և պատվաստման գործընթացը խթանելու անելիքների շուրջ։ Անդրադարձ է կատարվել առողջապահության նախարարության կողմից պատվաստված 2021 թվականի հոկտեմբերի 1-ի ուժի մեջ մտած հրամանի արդյունքներին, համաձայն որի տնտեսական գործունեություն իրականացնողները պետք է իրենց աշխատակիցներից պահանջեն պատվաստման սերտիֆիկատ կամ 14 օրը 1 անգամ ՊՇՌ թեստավորման բացասական արդյունք։ Քննարկվել են կորոնավիրուսի տարածման դեմ իրականացվող միջոցառումների հետևողական իրականացմանն ու դրանց արդյունավետության ապահովմանը վերաբերող մի շարք հարցեր։ Այդ համատեքստում կարևորվել է պատվաստման գործընթացի տեմպերի ենթակառուցվածքային հզորությունների շարունակական ավելացումը, հատկապես փակ տարածքներում դիմակների կրման գործընթացի ուղղությամբ, խիստ վերահսկողության ապահովումը։ Վարչապետը պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներին հանձնարարել է ակտիվորեն շարունակել հակահամաճարակային կանոնների խախտումների դեմ պայքարը, նոր թափ հաղորդել պատվաստումների գործընթացի խթանմանը, համաճարակային իրավիճակը կառավարելի շրջանակում պահելու և հանրային առողջապահական պատասխանատվություն ապահովելու նպատակով։ Այս համատեքստում կարևորվել է հանրային լայն իրազեկումը։ Կոպտացավ, ավելի վստահություն ձեռք բերեց, ցենց ասեմ, բայց ծայրահեղության ու ծայրահեղությունից ծայրահեղություն գնալով պտի են միջին վերաբերմունքը երբեք չմոռացվի։ Կոնկրետ դեպքին անդրադառնում, ես չեմ կարծում, որ ոստիկանությունը մտել է այդ տուն ու միանգամից այդ տիպի, այդ կերպով, երեխեքի աչքի առաջ
հորը ձերբակալել է։ Ես վստահ եմ 99%-ով վստահ եմ, որ տենց չի եղել, հերը ինչո՞ւ մի բան արել, չի ենթարկվել ես կոմենքում, բայց էլ լրիվ հարցի երկրորդական կամ երրորդական կողմն է։ Եթե մեր ոստիկանությունը երեխեքի հետ վերաբերվելու ձև չունի, նշանակում է ոստիկանությունը ինքը ոստիկանություն չի։ Դուք հասկանում եք այդ երեխեքի աչքերին, դուք միջև իրանց կյանքի վերջը, դուք իմացեք իրեք երեխա կորցրեցիք դուք։ Դուք իմացեք իրեք երեխա դաստիարակեցիք նենց, որ ինքը երբեք էլ ձեզ չի հարգելու։ Դուք իրանց աչքերին, միջև իրանց կյանքի վերջ մուսր եք մնալու։ Հազար ներողություն այդ արտահայտությանս համար, բայց մեր երկրում, ընդհանրապես մեր երկրում չէ, հետ սովետական երկրներում բոլոր տեղերն են ընդունված, որ ոստիկաններին ասում են մուսար։ Ես դրա հետ համաձայն չեմ բնականաբար, բայց այդ երեխեքի աչքերի մեջ դուք մնալու եք որպես մուսար, որովհետև դուք մտաք այդ տուն, այդ երեխեքի աչքի առաջ իրանց հորը քաշտալով դուրս եկաք։ Իրանք չեն ասելու մեր հերը էշ էր, ինքը հաշվի չէր առնում, որ մենք ստե ներկա ենք, օրինակ որ մտնեն իմ տուն, ինձ ուզենան ձերբակալեն, ես ինչքան էլ անմեղ լինեմ, եթե իմ երեխը քնդել են, ես սուսուպուս կվեր կենամ, հետները կգնամ, այ ոստիկանական բաժանմունքում կփորձեմ արդեն ես ապացուցեմ, որ ես անմեղ եմ, դատարանում կփորձեմ ապացուցեմ, որ ես անմեղ եմ, որտեվ ես չեմ ուզում, որ իմ երեխեքը ստրես ապրեն այն պահից, որ ոստիկանները իրանց հորը զորով քաշտալով, գետնին փռելով տարան ոստիկանության բաժանմունք։ Այդ ոստիկաններին ես խորհուրդ եմ տալիս, ինչքան շուտ, այդքան լավ համակարգից ոչ թե հեռացնել, այլ ոչնչացնել։ Ուրեմն այդ բաժան, ես չգիտեմ որ մարզում է դիտեղի ունեցել, ճիշտ ասած, որ մարզում, որ եղել է այդ մարզային վարչության պետից, մարզային ոստիկանը պետից միջև վերջի պետ պետի աշխատանքից հանվի, որովհետև իրանք իրանց պաշտոնը մխսում են, իրանք իրանց տեղը չեն, իրանք արժան չեն այդ ոստիկանի բարձր կոչմանը։ Ինչ որ մեկը կարա ինձ ապացուցի, որ այդ ոստիկանները, որ գնում էին են Դավաճան Ավոյին Մուրադյան ԱՎՑ գեներալին ձերբակալելու, այս նույն ձև են ձերբակալել, սենց են տարել բաժին, թե խնդրել աղաչելով պարոն գեներալ, ասելով ինչ որ մի հատ Դավաճան թուրքի վաստակի հրավիրել են ոստիկանություն, դենց չէ եղել, ոչ մեկ էս չտեսանք, չէ որ ասենք Ավոյին, կամ մենակ Ավոյին չէ, ես ուղղակի Ավոյի արածը շատ ծանր եմ տարել, որովհետև իրան անձամբ ճանաչում եմ,